Հպարտությամբ ցանկանում եմ շեշտել, որ այսօր այս դահլիճում ներկա են թվով 350 երիտասարդներ, իսկ բոլոր Բեկոն ֆորումներին միասին մասնակցել են շուրջ 1500 երիտասարդ։ Մեզ փորձում են համոզել, որ ուժեղ երկիրը այն երկիրն է, որը ավելորդ աղմուկ չի բարձրացնում, զիջում է իր արժանապատվությունը, այսպես քարտեզի վրա աննկատ գոյատևելու համար։ Ես արմատապես մերժում եմ դա։ Պետք չէ մեկուսանալ քաղաքական գործընթացներից։ Ապացիան հենց ամենավտանգավոր թշնամին է ուժեղ պետություն ունենալու ճանապարհը։ Երբ որ երիտասարդությունը անտարբեր է, այդ նշանակումը ցանկացած երկիր շանս չունի ոչ զարգանալու, ոչ նոր բաներ հորինելու եւ ոչ էլ դառնալու ամենաառաջատար պետություն։ Գնահատում եմ, որ դուք անվտանգության ուղղված ձեր մտահոգությունները լսելու վրա եք ավելի շատ ժամանակ փորձում ծախսել, քան զվարճանքների։ Այն կառավարությունը, որը տապալել է արտաքին քաղաքականությունը, պատճառ է դարձել հայրենիքի մի մասի կորստին, միևնույն է շարունակում է կառավարել։ Նորմալ մարդ ուզենա ինֆորմացիա փնտրել համացանցում, բայց գտնի այնպիսի նյութեր, որոնց հեղինակները այդ նյութերը տարածելիս չեն ճշտել աղբյուրները։ Ապատեգատության մի մասը էլի տեղեկատվությունն է, ուղղակի որ մասն է արդեն սուտը, դա արդեն կախված է տվել ապատեգատության ձևից։ Ամեն ինչը դեղ է, ամեն ինչը թույն է, կարևորը չափն է։